Все сам сделал. Отмахнулся от защитника, очень легко прошел вдоль линии штрафной площади. Идет и какой... Генрихом Хитарян. Но сейчас уже будет больше эмоций, конечно. Софа, эси чес анум? Чес тенум футболем наюм? Ես էլ ուզում եմ բալետ նայեմ։ Ես էլ ուզում եմ Բորուսիային բալետ անեմ։ Պապջան, մամջան, ծանոթացեք իմ ընկերուհի Յանան։ Մենք որոշել ենք ամուսնանանք։ Կարեն չիկ, տունը ֆստխի ցեղակիցներից ի՞նչ կա, ասենք ֆստխա, սեմուշկայա, ռակա, չիպսա, մի բան թռի բեր։ Հա, ինչ էի ասում, Յանան դառնալու է իմ ապագա կինը։ Կինը? Սահակ, արի գնանք, ես քեզ ասելու բան ունեմ։ Թե սիրում սելին ու ծնորի ծապած, կանչում է սիրտը սիրուս կարոտա։ Բայց պապատ լավ է ջահելա։ Սահակ, ինչ ենք անելու։ Հիմա թողնելու ենք, որ Կարենը սամուսնանա այդ լրպի հետ։ Չգիտեմ, Սոֆա, քո դաստիարակը ստեղենա, դու էլ մտածի։ Ինչի՞, էդ ի՞նչ ձև եմ դաստիարակել։ Լող, լող էր դաստիարակը։ Կարեն չիկ, այս յուպկես ոնց է պարավի յուպկա լնի։ Ասում եմ, արժի տանել մի քիչ կարճացնել։ Հաստատ կյանքս։ Ես ուզում էի տանեի ֆուտբոլի, դու տարար պարի։ Սիրելիս, ասում եմ այսօր արի գնանք կինո, հա։ Չեմ կարամ, այսօր գնում եմ կուրսի տղայքի հետ կարաոկե տժալու։ Գեղամիկենց Եմ որ իստեցեցի։ Մանկա պարտեզում նեղացրել էին, ասի գնամ էտ նեղացնողի գլուխը ջարդեմ, դու ասեցիր չէ։ Կյանքս, արի քեզ միատ պաչեմ, հա։ Մի խոսքով, քո դաստիրակը ստղենը, ինչ որ պետքն է հենց դու էլ ասա։ Կանչիկ, գնամ մի քիչ չիպս բեր։ Կարեն, մի ռոպ։ Բալես, ես հասկանում եմ, որ դու հիմա գտնվում ես քո սեռական հասունացման գագաթնակետում, որը պայմանավորված է բջջաբանական, մորֆոլոգիական, կենսաքիմիական և ֆիզիոլոգիական որոշ հատկություններով, և քո տղամարդկային հորմոնները առաջացնում են ցանկություն, որն էլ իր հերթին պայմանավորված է քո գենում գոյություն ունեցող կենդանական բնաստով, իսկ բնաստը ցկտում է բավարարվելու։
բայց դու պետք է հստակ գիտակցես, որ քո սոցիալական վիճակը քեզ լրիվ հնարավորություն է տալիս քո այդ ցանկությունները բավարարելու տարբեր եղանակներով։ Մամ, կներես, բայց բան չհասկացա։ Արա, մերդ ասում է, աղջիկ դոմպելու համար պարտադիր չի ամուսնանաս։